Հայաստանի Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու պայմանագիրը խորհրդարանն ամենայն հավանականությամբ կքննարկի նոյեմբերի 17-18 նախատեսվող արտահերթ նիստում։ Ինչպես ազատության հետ զրույցում նշեց հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, եթե սահմանադրական դատարանը մինչև այդ պայմանագրի վերաբերյալ ներկայացնի իր եզրակացությունը և ուղարկի ազգային ժողով, ապա բնականաբար խորհրդարանն արտահերթ նիստում կքննարկի այն։ Վաղնի դեպ հայտնի կդառնա, թե սահմանադրական դատարանը երբ է սկսելու ուսումնասիրել պայմանագրի համապատասխանությունը Հայաստանի սահմանադրությանը։ Նշենք, որ ընդհանուր առմամբ խորհրդարանական գրեթե բոլոր ուժերը կողմ են Հայաստանի անդամակցությանը Եվրասիական տնտեսական միությանը, թերևս բացառությամբ ժառանգության։ Խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի փոխանցմամբ իրենց գլխավոր մտահոգությունը Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի սահմանի մաքսակետի տեղակայման հնարավորությունն է։ Պայմանագրում որևէ ձևակերպում չկա, որը թույլ կտա բացառել դա, իսկ Հայաստանի իշխանությունների այն հավաստիացումները, թե ներքին զրույցներում ռուս պաշտոնյաններ իրենց խոստացել են, որ մաքսակետ չի լինելու, Հակոբյանի համոզմամբ պարզապես լուրջ չեն։ Արցախը այսօր դե յուրե մտնում է Ադրբեջանի տարածքի մեջ։ Դե յուրե նա Ադրբեջանի տարածքում է, դե ֆակտո մեզ մոտ է, բայց փաստաթղթերի հիմքում դե յուրե ընկած սահմաններն են և պայմանագրերը, հասկանում եք։ Ես որոշամ ծանոթ եմ այդ փաստաթղթին, ես կարող եմ ասել հստակ մի բան, որ եթե վաղը կողմերից որևէ մեկը ուզենա, ցանկանա մաքսային կետ ունենալ Հայաստան-Արցախ ուրեմն սահմանագծում, դու չես կարող մերժել, չես կարող, որտեղ ամրագրված չի փաստաթղթում, բացարձակ, իսկ մնացածը, որ ներքին պայմանավորվածությունները, դրանք սուտ բաները։ Իդեպ Ռուբեն Հակոբյանը ընդգծում է, սկզբունքորեն դեմ լինելով Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու պայմանագրին, ժառանգությունն այդ հարցի քննարկումը այդուամենայնիվ հնարավոր է համարում, եթե Ղարաբաղի հետ կապված մտահոգությունը վերանա։ Ժառանգություն խմբակցությունը դեմ է քվեարկելու այս պայմանագրին։ Գիտեք, ես սկզբունքորեն կարող եմ ասել, որ մենք կողք չենք այս պայմանագրին, բայց թե պայմանագիրը վերջնական տեսքի որ գա, մինչև հիմա էլ աշխատում են այդ պայմանագրի վրա, մինչև հիմա էլ աշխատում են։ Վերջնական տեսքի որ գա, բոլոր դեպքերում մենք նաև ունենք նախագիծ, որ այդ նախագծում կա, որպեսզի հատուկ որոշում ընդունվի, որպեսզի մաքսակետ չդրվի ուրեմն Հայաստան-Արցախ սահմանը։ Բնակ եթե նման որոշումներ ընդունվի, որ Արցախի անվտանգության հարցը, տնտեսական անվտանգության հարցը ապահովվի, դերս կարելի է քննարկել։ Կարելի է քննարկել։ Խորհրդարանական մեկ այլ ուժի դաշնակցության համոզմամբ Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը բխում է Հայաստանի կենսական շահերից։ Խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանի փոխանցմամբ տվյալ դեպքում անվտանգության հետ կապված հարցերը հաշվի առնելով են իրենք պաշտպանել այս գործընթացը, սակայն կողմ լինելով հանդերձ, դաշնակցությունը կարևորում է, որպեսզի Հայաստանը հավասար իրավունքներ ունենա այդ միությունում։ Նկատենք, Եվրասիական տնտեսական միության հանձնաժողովում որոշում ներկայացնելիս Հայաստանը անդամակցության առաջին տարում ունենալու է ձայնի 1 իրավունք, իսկ անդամ մյուս երկրները 3։ Եթե չեղավ այդ հավասար կարգավիճակը դեմ լինի դաշնակցություն։ Սա կլինի այն հարցերից մեկը, որ մեր համար կլինի լուրջ խնդիր, այսինքն մենք ինչի պիտի հավասար պայմաններում պարտնյորական նույն դիրքերում չլինենք, եթե այդպիսի բան կարձանագրվի, մենք դրա հետ կապված մեր տեսակետները կներկայացնենք։ Այսինքն դա կլինի այն խնդիրներից մեկը, որը դեմ քվեարկելը կոմպլեքս խնդիր է, բայց կոնկրետ հարցը փոխել, ինչ-որ շտկում մտցնել, դա միշտ հնարավոր է և պետք չի, որ միանգամից ծարյահեղ ինչ-որ դիրքորոշման հանգենք, բայց ընթացքում պետք է աշխատենք փոխել որևէ դրույթ, որը մեր համար անընդունելի է, և դա հնարավոր է կատարել։ Ազգային ժողովը ունի այդ իրավունքը, վերապահումներ կարող է անել, փոխել, միջազգային պայմանագրի մասին օրենքը դա թույլ է տալիս։ Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած Հայազգային կոնգրեսը նույնպես դեմ չէ Եվրասիական տնտեսական միությանը, և դա ամենայն հավանականությամբ իր արտացոլումը կունենա նաև քվեարկության ժամանակ։ Հիշեցնենք, վերջին հանրավակում անդրադառնալով այս հարցին, Տեր-Պետրոսյանը նշել էր, թե չափազանցված են և իրականությանը բացարձակապես չեն համապատասխանում այն պնդումները, թե Եվրասիական միությանն անդամագրվելու հետևանքով Հայաստանը կկորցնի ինքնիշխանությունը։ Դա նշանակում է, որ եթե անգամ Եվրասիական միության փոխարեն Հայաստանը ստորագրեր Եվրոասոցացման պայմանագիրը կամ նույնիսկ միանար Եվրոմիությանը, միևնույն է, զրկվելու էր իր ինքնիշխանության որոշ մասից, գուցե և ավելի, քան Եվրասիականի պարագայում։ Մի խոսքով, Եվրասիական միությունում Հայաստանը այնքան ինքնիշխան է լինելու, որքան Ռուսաստանը, Ղազախստանը, Բելարուսը և Կիրգիզստանը։
Եվրասիական տնտեսական միության պայմանագրին կողմ կխվիարկի նաև օրինաց երկիրը։ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստանը նույնպես երբևէ դեմ չի արտահայտվել Եվրասիական տնտեսական միությանը։ Այսինքն ըստ էության կարելի է ասել, որ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագիրը առանց որևէ լուրջ խոչընդոտների առաջիկայում կվավերացվի Հայաստանի ազգային ժողովի կողմից։ Իշխող հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի փոխանցմամբ քաղաքական որոշումն արդեն կայացված է։ Այլ հարց է, որ պայմանագիրը խորհրդարանում կարող է որոշակի կոսմետիկ փոփոխությունների ենթարկվել։ Եթե տեսնեք իսկապես մտահոգիչ կետի, եթե մտահոգիչ հարցում լինի մաքսակետի հետ կապված, ես կարող եմ միանշանականել ասել, որ Ղարաբաղի հետ կապված, եթե որևէ խնդիր կլինի, որը նույնիսկ մտահոգիչ կլինի ապագայի հետ կապված, համոզված եղեք, որ այդպիսի դեպքում մենք որևէ քվեարկություն չենք կարող կազմակերպել, այսինքն առաջի կարևորագույն խնդիրը, որը որ դրված է, դա Ղարաբաղի անվտանգության խնդիրն է։ Ուշադրություն, էլեկտրատեխնիկայի մեծ վաճառք ինքնարժեքով Հրազդանի Վեգա խանութում բացման տարեդարձի կապակցությամբ։ Միայն 3 օր, նոյեմբերի 5-ին, 6-ին և 7-ին Վեգա խանութի ողջ տեսականին կվաճառվի ինքնարժեքով։ Գնումներ կարող է կատարել ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ։ Առաքումն ինչպես միշտ անվճար։ Երաշխիքը մինչև 4 տարի։ Հասցեք Հաղաք Հրազդան, Անդրանիկի փողոցը 66, հեռախոս 098-000-271։ Վեգա միայն շահավետ գնումներ։ 2011 թվականի սեպտեմբերից Հայաստանը անդամակցում է առևտրի համաշխարհային կազմակերպության գնումների պետական համաձայնագրին։ Հայաստանը պետական գնումների օրենսդրական չափանիշներով արդեն մոտեցել է եվրոպականին, համոզված է Transparency International հասարակական կազմակերպության փորձագետ Արտակ Մանուկյանը։ Սակայն նա ցավով է նշում, որ Եվրասիական տնտեսական միության անդամակցելով Հայաստանը ոլորտում կգրանցի հետ ընթաց։ Երբ որ մենք առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ ենք գնումների համաձայնագրի, թե նաև զուտ առևտրի համաշխարհային կազմակերպության, մենք ստանձնում ենք պարտավորություն, որ մեր հայրենական արտադրողների հանդեպ մենք կիրառենք նույն մոտեցումները, ինչ օտարերկրյա ֆիրմաների, հա, իսկ Ռուսաստանի Դաշնության պետական գնումների օրենսդրության մեջ այնտեղ հստակ դրված է, որ գնային առաջարկների մեջ 15%-ի չափով գնային նախապատվություն է տրվում հայրենական արտադրողներին, այսինքն մենք ստեղ նաև իրավաբանական բնույթի կազմուս ունենք, որտեղ մենք ստանձնել ենք մի պարտավորություն, որը ասում է ոչ մի խտրականություն, և գնում ենք անդամակցում ենք մի համակարգի, որը ասում է խտրականություն հայրենական արտադրողների, և ոնց է մեր կառավարությունը պատրաստվում լուծել այս ռեբուսը, կարծես թե ներկա պահին բաց է։ Ով է փոխհատուցելու գյուղացու վնասները, երբ հայտարարվեց սաստիկ ցուրտը լինելու և գյուղացին հավաքեց ողջ բերքը, ունենալով լուրջ կորուստներ։ Հայաստանի ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաշ Բերբերյանը գիտի ով, սակայն կոնկրետ անուն այդպես էլ չհայտնեց։ Այդ մասին տեղեկացրել էր արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը։ Ով որ հայտարարել է կառավարության դիստով։ Այն հայտարարել գյուղնախարությունը։ Չէ, գյուղնախարությունը հաստատ չի հայտարարել։ Գյուղնախարությունը ուրեմն տես սարքավորում չունի, որ համակարգչով տեսնի թե ինչ եղանակ է գալիս։ Եթե շատ կներեք, ուրեմն եղավ այն պատմությունը, որ 3 տարի առաջ էլի ծրտարություն հայտարարեցին, ջերմոցում մարդու ամուսին մահացան Մասիսում, հետո լավ է, այս անգամ դժբախտ դեպք չունեցանք։ Արհեստական կատնախառնուրդները գովազդողների և խրախուսողների նկատմամբ պատժամիջոցներ նախատեսող օրենքը ազգային ժողովում մի նստաշրջանից մյուսն է անցնում և արդեն շուրջ 1 տարի է, ինչ վերջնական 3-րդ ընթերցում չի անցնում և չի ընդունվում։ Հասարակական կազմակերպությունները համոզված են, ձգձգման պատճառն այն է, որ օրինագիծը հակասում է որոշ գործարար պատգամավորների շահերին։ Ազգային ժողովի առողջապահության, մայրության և մանկության մշտական հանձնաժողովի նախագահ Արա Բաբլոյանը ազատության հետ զրույցում չհամաձայնվեց այդ պնդման հետ։ Նրա խոսքով օրենքը չի ընդունվում, քանի որ պարզապես հերթը դրան չի հասնում։ Ոչ միայն քարորիայի օրակարգի մեջ, այլ ցանկի մեջ է ընդգրկվում, ուղղակի հերթը չի հասնում։ Ես միտում կա այդ տեղը բիզնեսի հետ։ Չէ, որը չէ միտում չկա, եթե բիզնեսի հետ միտում լիներ, ինչպես որ դուք եք ասում, իրան քննարկող հարցերի ցանկի մեջ չէին դնի, որովհետև կարողա պատահի հասնի ու քննարկվի, չէ՞։ Այս տարի ես
վստահ եմ, որ մենք պետք է ընդունենք դա։ Իշխող կուսակցության պատգամավոր Կարինե Աջեմյանը ևս ասում է, որ խնդիրը ընդհանրապես տեխնիկական է։ Նախորդ քարորիայի ընթացքում օրակարգում էր, բայց մարդու իրավունքների պաշտպանի զեկույցի պատճառով եւ ելի օրինագծեր կար սահմանամերձ գոտու, որը հրատապեր, այսինքն հրատապ օրինագծեր են վերում, մենք ժամանակի սղության պատճառով չենք հասցնում։ Մինչ խորհրդարանում օրենքի ընդունումը ձգձգվում է հասարակական կազմակերպությունների եւ մայրերի պնդմամբ, ծննդատներում բուժաշխատողները շարունակում են համոզել, իսկ որոշ դեպքերում նաեւ պարտադրել մայրերին երեխաներին կերակրել ոչ թե կրծքի կաթով, այլ կաթնախառնուրդով, քանի որ համագործակցում են ներկրողների հետ եւ դրանից շահույթ են ստանում։ Վստահություն հասարակական կազմակերպության ներկայացուցիչ մանկաբույժ Սուսաննա Հարությունյանը օրենքի ընդունման ձգձգումը այս իրավիճակում անընդունելի է համարում։ Շատ մայրերի առաջարկում են կաթնախառնուրդով կերակրել, սա իհարկե արդեն գործող օրենքների խախտում է, բայց նաև ասեմ, որ արժի թե ինչի ազգային ժողովում միջև այժմ չի ընդունվել կսկոս սրուցման խրախուսման և կաթնախառնուրդների մարկետինգի վերաբերյալ օրենքը, քանի որ դա արդեն մոտ 1 տարի է երրորդ լսմանն է սպասվում, և ամեն անգամ, երբ ես հարցում եմ, ասում են, որ շատ քիչ է մնացել օրենքի ընդունմանը, հետո պարզվում է, որ ինչ-որ այլ նախագծեր են հրատապ եղել, և չեմ կարծում, որ երեխաների առողջությանը վերաբերող այսչափ կարևոր օրենքը ինքը հրատապ չի։ Առողջապահության նախարարությունը մեզ հետ հարցազրույցում ասել էր, թե տեղյակ չի եղել, որ նման խնդիր գոյություն ունի, և միայն վերջերս է տեղեկացել հասարակական կազմակերպություններից։ Չնայած դրանից մոտ 1 ամիս է անցել, սակայն այսօր ևս նախարարության ներկայացուցիչ Նունե Փաշինյանն ասաց, որ դեռ չեն պարզել, թե կոնկրետ որ ծննդատներում և որ բժիշկների կողմից է կատարվում այդ անօրինական գործողությունները։ Կոնկրետ փաստեր մենք որպես այդպիսին չունենք ու չունենք նաև բողոքում ենք, պատրաստվում ենք հրավիրել բոլոր ծննդատների ղեկավարներին և աշխատանքային խորհրդակցության ընթացքում քննարկել այս հարցերը։ Եվ նաև մեծ հույսեր ենք կապում իհարկե օրենքի հետ։ Մինչհասարակական կազմակերպություններն ու մի խումբ մայրեր ահազանգում և ասում են, որ երևույթը վերջին շրջանում լայն տարածում է գտել։ Առողջապահության նախարար Արմեն Մուրադյանի կարծիքով դեպքերը եզակի են, այնուամենայնիվ նա ևս խնդրի լուծումը կապում է օրենքի ընդունման հետ։ Անշուշտ այդպիսի խնդիրներ կարող են տեղի ունենալ առանձին դեպքերում, բայց եթե օրենքը լինի, այդ հարցը կարծում որ օրենքով կարգավորվելուց հետո այդ երևույթները իսկապես պետք է բացակայեն։ Իսկ քանի դեռ օրենքը չի ընդունվել, ծննդատներում շարունակում են երեխաներ տուժել, քանի որ սովորելով կաթնախառնուրդներին նրանք հրաժարվում են մայրական կաթից։ Դե իսկ այդ դեպքում ընտանիքը ստիպված է լինում տարեկան $2,000 ծախսել իրենց երեխային արհեստական կաթնախառնուրդով կերակրելու համար։ Մենք լավ կանխատեսումներ ունենք ձեզ համար։ Նման ցածր ջերմային ֆոնը չի պահպանվի մեր հանրապետության տարածքում։ Հենց արդեն սկսած նոյեմբերի 6-ի ցերեկվանից օթային հոսանքները հանրապետությունում կփոխեն իրենց ուղղությունը, այսինքն եթե հիմա դրան գալիս են Արկտիկայից անմիջապես հյուսիսից, ապա տեղի կունենա կտրուկ օթային հոսանքների ուղղության փոփոխություն, և նոյեմբերի 6-ից սկսած մինչև 8 ներառյալ հանրապետություն անընդհատ կներթափանցեն հարավից արևադարձային տաք օթային հոսանքներ, ինչի արդյունքում օթի ջերմաստիճանը 6-ից մինչև 8 ընկած ժամանակահատվածում երկրի ողջ տարածքում կբարձրանա 5-7 աստիճանով։ Այսինքն, եթե մենք այսօր ցերեկը Արարատյան դաշտում և մայրաքաղաքում ակնկալում ենք մինչև 5-6 աստիճան տաքություն և գիշերը մինչև 5 աստիճան սուր, ապա արդեն նոյեմբերի 8-ին գիշերը պետք է սպասել 1-4 աստիճան տաքություն Արարատյան դաշտում և մայրաքաղաքում, իսկ ցերեկը մինչև 10-13 աստիճան տաքություն։ Ռազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Ռազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքերզեիթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Ռազդան հեռուստատեսության թեժգիծը 2092 092 094 98 88 14 հեռախոսահամարներով։